պարոն Կատվալյան, պարոն Արևշատյան, մենք քննարկել ենք հրատապ կարգով որոշակի տեխնիկա ձեռք բերելու հարցը, որպեսզի աղբանության խնդիրը չսրվի։ Ինչ ընթացք ունենք։ Պարոն քաղաքապետ, գումարները նախատեսված են բյուջեով, արդեն կարող են ժամանակացույցը ներկայացնել, գնման պրոցեսը սկսել։ Շատ լավ։ Խոսքը գնում է 8 մեքենաների մասին, պարոն Կատվալյան, ճիշտ եմ։ Այո, պարոն քաղաքապետ, խոսքը գնում է 8 մեքենաների եւ 9 շարժիչների լրակազմի մասին, որպեսզի հնարավոր լինի շահագործել նաեւ ավտոպարկում գտնվող մյուս մեքենաները, որոնք շարժիչների խափանման պատճառով կանգնացան։ Մեկ ամսվա ընթացքում ապրանքները, մեքենաները եւ շարժիչները կլինեն Հայաստանում, երբ որ կընկնվի պայմանագիրը։ Շատ բարի։ Քաղաքապետ, եթե կարելի է, ամեն հայտը ներկայացրել է կոմունալ վարչության կողմից գնումների վարչություն։ Շատ լավ։ Պան Պապիկյան, պետք է խնդրեմ, դուք էլ համապատասխանաբար Պան Պապիկյանն էստեղ չի, արձակուրդի մեջ է։ Ձեր վարչությունը պետք է խնդրեմ հնարավորինս հրատապ կարգով հարցին առաջ դառնա։